կառավարության ծրագրում գրվածը, ասում եմ, եկեք կատարեք։ Այսպիսով այդ նորմերը իրականում, եւ դա ինչով է պայմանավորված, այդ նորմերը չեն կարող լինել, այսպես ասենք, օրենքի ընկոշտ նորմերի մակարդակի նորմեր։ Որովհետեղ մենք ունենք արդյոք ամրագրված, որ կուսակցությունները ընդհանրապես պետք է նախընտրական ծրագիր ներկայացնեն։ Չունենք, ապելին, մենք ունեցնենք ընտրություններ, որում եղել են կուսակցություններ, որոնք որևէ նախընտրական ծրագիր չեն ներկայացրել։ Բայց մեր խնդիրն է, եւ այսպես եմ հասկանում պարոն Հարությունյանի առաջարկությունը, խթանել քաղաքական նոր մշակույթը։ Անշուշտ դա չի կարող լինել պարտադրանք, եւ այն ինչ պարոն Հարությունյանը կարելի է վերջացնել։ Շնորհակալություն։ Եթե նույն թեզը, ով ուզում է թողել նախընտրական ծրագիրը ներկայացնի, նախկինում գոյություն ուներ, եւ կային կուսակցություններ, որոնք չէին ներկայացնում։ Հիմա ինչպես խթանեինք դա։ Կոշտ նորմ բերել գրել ասել, գիտեք ինչ կա, պարտավոր է նախընտրական ծրագիրը ներկայացնել, կներ անհետ, որովհետև մեկը կարող էր մի հատ բար գրել, հա, ասել, սա, եթե կոշտ եք դնում նորմը, ուրեմն իմ ծրագիրը հետևյալն է, առաջ, մենք գտանք փափուկ ձև դա անելու, որից հետո չեղավ որևէ մեկ դեպք, երբ որևէ մի կուսակցություն նախընտրական ծրագիր չներկայացրեց, որն էր այդ մեղմ նորմը։ Մենք գրեցինք, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը և ստեղծվում է համապետական ընտրությունների կայքը, պարտավոր է այնտեղ տեղադրել կուսակցության նախընտրական ծրագիր, եթե կուսակցությունը այն ներկայացնում է։ Մենք կարող ենք լրիվ նմանատիպ դրույթ ունենք, փափուկ նորմ է, ընդամենը դու պարտադրանք ես դրել ԿԸ-ի համար, որ նա տեղադրի իր կայքում։ Պարոն Հարությունյանի առաջարկությունը կարող ենք հենց այդ ձևով տրանսֆորմացնել։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը պարտավոր է կուսակցության պատկերացրած կառավարության կազմը և կառավարության անդամների վերաբերյալ տվյալները, ապագա հնարավոր կառավարության անդամների վերաբերյալ տվյալները տեղադրել կենտրոնական ընտրական հանձնաժողովի ազգային ժողովի կայքում։ Սա կլինի թույլ ճնշման եղանակ, որով արդեն կուսակցությունները կիմանան, որ սա պաշտոնական է, սա երևում է, սա հանրությունը կարող է օգտագործել, և կուսակցություններն էլ իրենց նախընտրական քարոշության ժամանակ սա կարող են օգտագործել։ Սա, կարծում եմ, այս փուլում կլիներ լավագույն լուծումը, չդառնալով կոշտ նորմ, բայց լինելով խթանիչ նորմ։ Որտեւ եթե ես տեսնեմ, որ մի կուսակցություն, հա, վաղը այս կուսակցությունը գնում է իր կառավարության կառուցվածքով և իր կազմով, հավատացեք, որ իմ կուսակցությունը ևս կուզենա, կոնե հանրապետականի առումով եմ ասում, ևս կուզենա մասնակցել հենց այդ ձևաչափով, որտեղ դա հնարավորություն է տալու ավելի լայն բանավեճ կազմակերպել հասարակությունը։ Ինչ վերաբերում է շոուից, ես շոուից չեմ վախենում հետևյալ պատճառով. անկախ նրանից կլինեն ներկայացված կառավարության անդամների թեկնածությունները, թե ոչ, շոուն ցավոք սրտի կա, բայց դա քաղաքական պայքարի տարերից մեկն է, ինչքան էլ մենք չքննարկենք, վայ շոուն լավ բան չի, ցավոք սրտի, բայց այդպես է, չկա երկիր, որտեղ քաղաքականությունը չի ուղեկցվում շոուով։ Ինչ դրական տար է մտցնելու այս առաջարկությունը, շոուն կդառնա փոքրինչ ավելի մասնագիտական։ Հավատացեք, որ շատ դժվար է մասնագետի դիմաց բերել մի շոումենի, որը կարողանա հանրության աչքերում անգամ շատ մեծ տպավորություն գործել, անգամ եթե ասի, ես կենսաթոշակները վաղը 10 անգամ կավերացնեմ, դրեք իր դիմաց մի գիտակ, ոլորտի գիտակ, և ես վստահեցնում եմ, որ 10 րոպեի ընթացքում շոումենի փետուրները չեն մնա, որտեվ իրականում մենք թերագնահատում ենք մեր հասարակությանը, մեր հասարակությունը ունակ է տեսնելու, ում ասացի հետևում կա միտք, իսկ ում ասացի հետևում կա ընդամենը օդ։